Բայց անկախ ամեն ինչից շատ իմ տեսանկյունից բան ասեցիք, դուք, այդ սև շորերով պատգամավորը, ձեր մասին է խոսքը, կողքերը մի նայեք, չէ, չէ, այո, բան ասեցիք, նու ընդհանուր առմամբ այս կան է, Մի վարկյան։ Ինչ է պա։ Հարցը տվեցիք, ասեց ավարտ։ Հա, մի րոպե, նաև դրան անդրադառնամ, քանի որ խրախուսական նորմ կա ու մեծ մասը բերել եւ վերականգնել է պետության պատճառված վնասը, այդ գործերի մի մեծ մասը կարճվել է, իսկ մի զգալի մասով էլ քննությունը շարունակվում է։